պետություն կապը ապահովելով կարողանանք ազատվել տնակներից։ 36 տարի է անցել երկրաշարժից։ 30 տարիների ընթացքում Գյումրիում բազմաբնակարան լիքը շենքեր կառուցվեցին եւ հազարավոր մարդիկ բնակարաններ ստացան։ Բնակարաններ չեն ստացել գյումրեցիները այս վերջի 6-7 տարիների ընթացքում։ Ինչով է պայմանավորված դա, թող պատասխանի իշխանության ներկայացուցիչը։ Այդ 1-2 սոցիալական շենքերի մասին չէ խոսքը։ Համատարած բնակարանաշինություն պիտի լիներ Գյումրիում։ Արտաքին պարտքը ավելացել է 6 միլիարդ եւ ավելի։ Բայց Գյումրին այդպես է չազատվեց տնակային ավաններից։ Ես քաղաքապետ ընտրվելու պարագայում մեր քաղաքը դաշինքը պահանջելու է, պահանջատեր է լինելու, գյումրեցիները կանգնելու են որպես քաղաքապետ, քաղաքապետի իմ թիկունքին եւ բոլորս միասին այս մեկ տարվա ընթացքում պահանջելու ենք գործող իշխանություններից, իսկ 26 թվականից հետո եկող իշխանությունների հետ կառուցելու ենք Գյումրի քաղաքը։